Աստվածաշունչը մեզ շատ հստակ սովորեցնում է, որ շենքերում բնակվող ոգիները նախ եւ առաջ մահացած մարդկանց հոգիները չեն։ Եւ երբ ասում են, որ ես Մերին կամ Սյուզին կամ հարազատներից որը մեկն եմ, դա ճիշտ չէ։ Նրանք մահացած մարդկանց հոգիներ չեն։ Դրանք չար ոգիներ են։ Դրանք ընկած հրեշտակներ են։ Դրանք են, ում մենք դևեր ենք անվանում։ Աստվածաշունչը չի սովորեցնում, որ մահացած մարդկանց հոգիները կարող են վերադառնալ, հետապնդելու կամ շփվելու ողջերի հետ։ Երբեք։ Նման բանի մասին միակ աստվածաշնչյան հիշատակումը Առաջին Թագավորաց 28:12-ի ուշագրավ իրադարձությունն է, երբ Սավուղ թագավորը այցելեց Ենթովրում բնակվող մի վհուկի։ Եվ վհուկը սարսափից բղավեց, երբ որ Սամուել մարդու անունով հոգին եկավ սեանսի ժամանակ, քանի որ նա նախկինում երբեք չէր շփվել մահացածների հետ իր կախարդանքների ընթացքում։ Նա իսկապես բախվեց մի բանի հետ, որից նա չէր կարողանում գլուխ հանել։ Այն դեպքում, երբ ուրվականները հայտնվում են ուրվականների տներում, դա կարելի է բացատրել որպես դևերի աշխատանք։ Այս ուսումնասիրության մեջ մենք արդեն տեսել ենք, որ դևերը խոսում են։ Նրանք շպրտում են իրենց զոհերին ամենուր եւ ամենատարբեր դրսեւորումներ են առաջացնում, նույնիսկ այսպես կոչված ուրվականներով տներում։